Այս պահին տեսակապով զրուցելու եմ քաղաքագետ Գուրգեն Սիմոնյանի հետ։ Պարոն Սիմոնյան, սիրով ողջունում եմ ձեզ, շնորհակալություն մեզ միանալու համար։ Նոյեմբերի 6-10-ը Հայաստանի, Հունաստանի և Կիպրոսի հատուկ նշանակության ուժերը զինվարժանքներ են անցկացրել Հունաստանում։ Հունաստանը ՆԱՏՕ-ի անդամ երկիր է, տարիներ շարունակ եղել է Հայաստանը ՆԱՏՕ-ի հետ կապող միակ օղակը, Հայաստանը և Հունաստանը ունեն ընդհանրություններ, նաև ճակատագրական նմանություններ։ Կիպրոսը անդամ չէ, բայց այդուհանդերձ կարելի է ասել, որ ՆԱՏՕ-ի հովանոցի ներքո գտնվող պետություն է։ Թե Հայաստանը և թե այս երկրները քաղաքական և ռազմական առումով խնդիրներ ունեն Թուրքիայի հետ։ Արդյոք այդ խնդիրներն են նպաստել, որ այս երկրները առավել ջերմ և բարեկամական հարաբերություններ ունենան Հայաստանի Հանրապետության նկատմամբ և հատկապես էստեղ առանձնացնենք Հունաստանին։ Սկսենք նախ այս հարցի ցամեցեք։ Միանշանակ համակարծիք են, որ ընդհանուր իրողություններն են դաշինքները ստեղծում և առասարակ փոխգործակցությունները ստեղծում։ Պետք է հասկանանք, որ ժամանակակից աշխարհում որոշակի իրողություններ կան, որոնք մեկ պետության տեսակարար կշիռից շատ ավելի մեծ են իրենց ռիսկայնությամբ, այդ իսկ պատճառով տարբեր պետություններ հնարավորություն ունեն այդ հիմնախնդիրը համուցալուծելու կամ հարաբերական հավասարակշռության մեջ պահելու համար համագործակցությունների եզրեր ստեղծել միմյանց հետ։ Եվ այս առումով իմ կարծիքով Հունաստանի, Հայաստանի և Կիպրոսի միջև որոշ չափավաժիններով, որոշ ոլորտներում ռազմավարական համագործակցությունը բխում է Հայաստանի Հանրապետության ռազմաքաղաքական շահերից և հետաքրքրություններից, ինչպես նաև Հունաստանի և Կիպրոսի ռազմաքաղաքական շահերից և հետաքրքրություններից։ Մենք շատ լավ գիտենք, որ Թուրքիան այնուամենայնիվ տարածաշրջանում գտնվելով և ինքն իրեն դիրքավորելով իբրև արևմուտքի դաշնակից պետություն, միևնույն է, իր սեփական խաղն է առաջ տանում, և ես ձեզ հավաստիացնում եմ, արևմուտքում որևէ մեկը պատրանքներով չի կերակրվում, անգամ այնտեղ շատ լավ հավասարարժեք գնահատում են Թուրքիայի դերակատարությունը Հյուսիսատլանտյան դաշինքում, և Թուրքիայի հետ հարաբերվելիս նրանք գիտակցում են, որ Թուրքիան իր սեփական խաղն է առաջ տանում։ Այս առումով ես այսպիսի զորավարժանքների հնարավորությունը չափազանց կարևոր եմ գնահատում, որ Հայաստանի Հանրապետությունը նաև փորձի փոխանակման առումով հնարավորություն կունենա նորը սովորելու, հնարավորություն կունենա այն, ինչ որ հաշվի չէր առնվում նախկինում, բերել օրակարգ և այդ մարզումների համատեքստում նաև վերապրոֆեսիոնալացվել, վերապրոֆիլավորվել կամ վերամասնագիտանալ, հմտանալ այդ ուղություններում և կարողանալ ստեղծել համապատասխան ՆԱՏՕ-ի ստանդարտներին համապատասխան կառուցվածքներ և ստորաբաժանումներ։ Մենք շատ լավ գիտենք, որ խաղաղության իրողությունների պաշտպանության համար պետությունը պետք է հնարավորություն ունենա բիրտ ուժով կանխարգելելու ցանկացած թշնամական պետության ցանկացած ռազմաքաղաքական նկարտում, միայն այդ կետից սկսած հնարավոր կլինի արդեն երկխոսելով բանակցությունների միջոցով և փոխստեք համաձայնությունների գալով լուծել կնճռոտ հարցերը։ Այլ տարբերակ գոյություն չունի, թույլերի հետ որևէ մեկը չի բանակցում։ Հայաստանի Հանրապետությունը ՆԱՏՕ-ի անդամ չէ, բայց հնարավորություն ունի ճիշտ քաղաքականության և դիվանագիտության արդյունքում այս երկրների հետ թե քաղաքական և թե անվտանգային առումով համագործակցություն ծավալել։ Հիմա արդյոք այս երակողմ ձևաչափը Հայաստանի համար հաղորդուղի է նաև ՆԱՏՕ-ի անդամ երկրների հետ գործակցության համար։ Այո, Հայաստանի Հանրապետությունը Հյուսիսատլանտյան դաշինքի անդամ չէ, բայց Հայաստանի Հանրապետությունը այսօր օգտվում է Հյուսիսատլանտյան անվտանգային համակարգի շնորհած հարաբերական կայունությունից։ Մենք շատ լավ գիտենք, որ Հայաստանի Հանրապետությունը երկուստեք հարաբերություններ է զարգացնում ՆԱՏՕ անդամ տարբեր պետությունների հետ, ինչպես ռազմաուսումնական հաստատություններում ուսանելու և մասնագիտանալու հարցում, ինչպես երկակի նշանակության տեխնոլոգիաների ներմուծման հարցում, նաև ինչու չէ որոշ սպառազինությունների ներկրման հարցում, ուսումնամարզական և ռազմամարզական վարժանքներ իրականացնելու, ընդհանրապես մենք կարող ենք ասել, որ տարիների վեր ՆԱՏՕ անդամ պետությունների հետ խաղապահական առաքելություններում է ներգրավված եղել Հայաստանի Հանրապետությունը,
Այնպես որ որևէ տարօրինակ բան չեմ տեսնում, որ ռազմաքաղաքական շահերի եւ հետաքրքրությունների համընկման պարագայում Հայաստանի Հանրապետությունը մասն է դառնում կամաս-կամաց հյուսիսատլանտյան անվտանգային համակարգի։ Անշուշտ դա չի նշանակում, որ Հայաստանի Հանրապետությունը հյուսիսատլանտյան դաշինքի կազմ է ներգրավվում, բայց անվտանգային ընդհանուր համակարգի մասը կարող է դառնալ հեռահար ունենալով մղում այդ դաշինքի անդամ լինելու եք, դա իհարկե պետք է գնահատվի, որքանով է բխում Հայաստանի Հանրապետության շահերից, կամ գուցե եւ երկկողմ ձևաչափով ՆԱՏՕ անդամ տարբեր պետությունների հետ ռազմավարական դաշինքի կամ ռազմավարական հարաբերությունների հաստատման հեռանկարով։ Մենք կարող ենք այդպիսի հարաբերություններ հաստատել ինչպես Ֆրանսիայի Հանրապետության հետ, այնպես էլ Միացյալ Նահանգների հետ, Հունաստանի հետ եւ այլն եւ այլն, տարբերակները բազմաթիվ են։ Անկամ մենք տեսանք, որ հավաքական Եվրամիության արձագանքը այսօր Բորելի կողմից հնչեցված կետերը ինչ-ինչպիսի մեծ անվտանգային կոմպոնենտ էին պարունակում իրենց մեջ։ Նաև մենք գիտենք, որ այս օրերին Մեծ Բրիտանիա, Բրիտանիա եւ Հայաստանի Հանրապետություն ռազմավարական երկխոսություն են ընդանում Լոնդոնում եւ արտաքին գործերի նախարարն է այնտեղ։ Մի խոսքով Արևմուտքի եւ կարելի է այստեղ արդարացիորեն նշել Արևմուտք Պլուսի քաղաքակիրթ աշխարհի, ժողովրդավարական աշխարհի հետ համագործակցության բազմաթիվ եզրեր կան, որ Հայաստանի Հանրապետությունը պարզապես պարտավոր է օգտվել իր անվտանգային համակարգը կառուցակարգելու եւ հնարավորությունները պետական ներուժը ավելացնելու։ Ինչու եմ ես ասում Արևմուտք Պլյուս եւ առհասարակ քաղաքակիրթ եւ ժողովրդավարական աշխարհ, որտեղ միայն արևմտյան պետություններով չէ հարցը համանապակվում։ Մենք շատ լավ գիտենք, որ Հնդկաստանի հետ ենք կարողանում լեզու գտնել եւ փոխստեք լուրջ համագործակցության հնարավորություններ ձևավորել։ Մենք հնարավորություններ ունենք նույն կեր հարաբերություններ ձևավորել Ճապոնիայի հետ, Հարավային Կորեայի հետ, Սինգապուրի հետ եւ այլն։ Այսինքն տիրույթը ազատ է, այն հանգամանքը, այն իրողությունը, որ Հայաստանի Հանրապետությունը ի վերջո արտաքին քաղաքականության մասով իր ձեռքն է վերցնում պետության ամբողջ պատասխանատվությունը, այնինչ որ տարիներ շարունակ պատվիրակված է եղել ինչ որ մի պետության, չգիտես ինչու, որն էլ մեզ հանգեցրեց այսպիսի անհասկացվածության հսկայածավալ վնաս հասցնելուն մեր պետական հեղինակությանը միջազգային ասպարեզում, այսօր վերարժևորելու եւ իրողությունները շփկելու ժամանակաշրջանն է։ Իմ կարծիքով Հայաստանի Հանրապետությունը այդ գործընթացներին հավասարարժեք արձագանքում է, հույս ունեմ, որ անմռունչ եւ անշրջադարձ կընթանա ճիշտ ուղով, եւ դրա ապացույցներից մեկը այսօր Նիկոլ Փաշինյանի եւ այդ ծայրագավառային պետություն Բելարուսի նախագահի զրույցներ, որի ներժումը վարչապետի։ Այո, ես ենթադրում եմ, որ նրա կողմից աղիողորմ աղաչանքներով հրավեր է եղել, որովհետեւ այլ կերպ չէր կարող լինել։ Ինչու Լուկաշենկոն, ոչ Պեսկովը, ոչ Պուտինը։ Ինչու Լուկաշենկոն, որ միայն նա կարող էր սողալ, իրեն թույլ տալ սողալ։ Ես այդպես եմ ենթադրում ամենայն դեպս, եւ սա նաեւ ծայրագավառային պետության առաջնորդին հնարավորություն կտար որոշակի արտոնություններ կորզել մոնոմախից, բայց բարեբախտաբար Հայաստանի Հանրապետության վարչապետը ջուրագրգիր կերպով ականջալուր չի լինում ամեն հաջողությունների եւ շողոքորթանքների եւ իր ուղին շարունակել է։ Սա եւս մեկ անգամ գալիս է ապացուցելու այն հանգամանքը, որ Հայաստանի Հանրապետությունը անմռունչ եւ անբեկանելիորեն շարժվում է այդ ուղով։ Մենք փորձագիտական հանրույթս, ես կարծում եմ, ես եւ ինձ համախոհ շատ-շատերը ուշի ուշով հետևում են եւ աչալրջորեն կարձագանք են ցանկացած տեսակի Զարթուղի շեղումներին ճանապարհից, այս պայծառությամբ բարեբախտաբար նմանատիպ շեղումներ չենք տեսնում։ Ամեն ինչ ընթանում է ինչպես հարկն է, հույս ունենանք այս համագործակցությունների ձևաչափը այնքան ընդարձակ կլինի, որ Հայաստանի Հանրապետությունը ի վերջո հնարավորություն կունենա զարգացած երկրների, զարգացած մշակութային, քաղաքակրթական, տեխնոլոգիական, համակարգային եւ տնտեսական տիրույթներից օգտվելու, բազմաթիվ բաներ սովորելու եւ մեր պետականաշինությունում առաջընթացներ արձանագրելու։ Իսկ մինչեւ որտեղ կարող է շարժվել Հայաստանի Հանրապետությունը սեփական անվտանգությունը ամրապնդելու հարցում։
Սա պայմանավորված է ներքին եւ արտաքին մարտահրավերների որակական եւ քանակական կոմպոնենտից։ Եթե իրավիճակները կպայմանավորեն այն հանգամանքը, որ Հայաստանի Հանրապետությունը շատ ավելի խորը եւ համապարփակ համագործակցության գնա, պետք է Հայաստանի Հանրապետությունը գնա։ Ինչպես օրինակ տարիներ շարունակ մենք գիտենք, որ Ֆինլանդիան իրեն հրճակել էր որպես ոչ դաշինքային պետություն, այսպես կարելի է ձևակերպել, բայց իրողություններով պայմանավորված անմիջապես հայտը ներկայացրեց եւ խնդրեց, որպեսզի նրան ընդգրկեն հյուսիսատլանտյան դաշինքի կազմ, որովհետեւ այդ ռիսկերը անասելի մեծացան։ Անասելի մեծացան։ Հիմա ամեն ինչ պայմանավորված է նրանից, թե Հայաստանի Հանրապետության առաջ սառացող անվտանգային հիմնախնդիրները իրենց տեսակարար կշռով ինչ աստիճանի կլինեն, որի համաձայն միայն Հայաստանի Հանրապետության պետական ներուժը չի բավարարի դրանք կասեցնելու եւ կանխարգելելու համար, այդ իսկ պատճառով Հայաստանի Հանրապետությունը պետք է ճանա համապատասխան տեսակարար կշիռ ապահովելու համար զանազան դաշինքներ ձևավորել, բայց դրանց համար պարարտ հող է պետք ստեղծել, իսկ պարարտ հողը ո՞րն է։ Փոխստեք երկխոսություններն են, ռազմատեխնիկական համագործակցությունն է, տնտեսությունների սերտ համագործակցությունն է, ընդ որում դիվանագիտությունն է, ինչպես հորիզոնական, այնպես էլ ուղղահայաց մակարդակներում, այսինքն հումանիտար կապերի մասով է։ Եվ մենք պետք է գիտակցենք, որ մենք պետության ներսում չափազանց շատ տնային աշխատանք ունենք կատարելու, որպեսզի մեր անվտանգային համակարգերը իրենց բնույթով եւ բովանդակությամբ համապատասխանեն ժամանակի նորագույն իրողություններին, որ այդ ֆորմալ միջոցառումների շարքը չափազանց կարճ տևի, այնքան ինչպես Շվեդիայի եւ Ֆինլանդիայի համար էր։ Մինչ այդ մենք չափազանց շատ աշխատանք պետք է կարողանանք կատարել։ Նախ որակական թռիչք է պետք ապահովել կադրային կապիտալի համատեքստում, ինտելեկտուալ եւ մասնագիտական շուկաներում հավասարարժեք բարեփոխումներ իրականացնելով այդպիսի մասնագիտական ներուժ ամբարել Հայաստանի Հանրապետությունում, որին կից նաեւ ի լրում են, որի նաեւ սիներգիայի եւ ներառականության մեջ կձևավորվի Հայաստանի Հանրապետության պետական կառավարման համակարգը ուժային սեկտորի սպասարկմամբ եւ ըստ էության պաշտպանունակ պետության համապարփակ անվտանգության, ուզեք ազգ բանակի համատեքստում դա ամենևին չի նշանակում միլիտարիզացված հասարակություն, դա նշանակում է մարտունակ, մարտահրավերներին հավասարարժեք պատրաստ բանիմաց ինտելեկտուալ քաղաքացիների կայացում, որոնք ցանկացած իրավիճակում կարող են իրենց ինքնաիրացումը գտնել։ Շնորհակալ եմ մեկնաբանության համար։ Շնորհակալություն։ Հարգելի ուսադիտողներ, զրուցում էի քաղաքագետ Գուրգեն Սիմոնյանի հետ, դուք դիտում էիք գլխավոր թեման, տաղավարում Արթուր Աղաբեկյանն էր, հետևեք մեզ առայժմ։